Enemy UAV overhead. Impact, no hit. Hello, I'm Karish. Oh, it's them. Oh, I stuck it to me, man. And stalk him. Ah, it's a suchkin, but it's just kill himself. Squadmate is in the gulag now. If they survive, all right, bottom of the sports. I'm gonna cheer a cheer a city. Oh, Schneer Heikos is a car named Kiss Pochka. Gas is inbound, marking new safe zone. Loch. Heißt der nicht nun? Tische, teste ich nem. Warte ich nem, wo Karin am Arnem ist. Mark us there. Let it down. Multi shot. Debochen an him and then answer. Are you zinked them? Unes? Lovu Davut. Lorde. Jom. Nishilem. Hey, how can I meet this? Hop, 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 Mark. Ben el engeri, orası sağlık. İda engeri indiye ki bre. Tatlanmış. Kara sağlanmışsınız. Այրոն ռիզեր ա ուղարկում, ինչ ուղարկում ա տեսել եմ, ասում տեսել եմ, ասում ինչ ուղարկեցի տեսել ես, ասում ադե ես կանում ա զբաղված մարջ եմ, կարողորը պաղատ լարված եմ. Այն որև մերս է դեսի նկար էր, սե, ուզում է ասեի, արա, այդ մերս է դեսի դու ինչ ես հասկանում, որով սխալ տեղ է մեկ է. Մոտըտ եմ գալի, մոտըտ, չէ, դեստե մարդկա, հա։ Որդ է մեր ռայատ է, գնում եմ միատ զենքեր վեկալ եմ ընդե, լավն էր, բատ զենքեր չեր, ես է, կա։ Հոպ, մարդ է կավ։ Արը գերիմ նկան, մարդել եմ լրդիկ։ Աս փողրետ վեկալ եմ ուրա, ես է։ Խանութի մոտ զենք կար, չէ։ Հա։ Իշտեմ ընտեղ։ Կպել ենք ես կպողին, ես այն մյուս տնամուրը։
ես խանութի մոտ եմ, հա հենա Համան Կուշ հայքով սնայպերով, հա Մաշնա հետևներից ես Հինա Head to the safe zone now Բայց ես հետևին իմ պտի խպենք թեև չկա այսի մոտի կմա Գլխին կպատ մտավ նարսնան Ադրան չունեմ բարդ Հինա Գնաց խանութ, գնաց խանութ, գնաց խանութ Ձախով եմ գինում դու մտավ ներս, մտավ շենք Սնայպեր ու պեջի չէ, սնայպեր Ես ունեմ, բայց պեջի Հոխում եմ երկու տավտոմատ ու ժարդյան խոքրը Բրոնյա չունեմ էլ Պատրոն ունեմ պետքա Սնայպերի Չէ բարձը պատրոն AR հա Պապշը ամեն ինչը պետք Dropping ammo here You're in the top 10 Well done Քելի նա Ստեմ արդկը Moving On մեջ Սրանց պտի խպենք խլենք հայքո Մինուս մեկ Սաղացավ Հանեց ընգիրոչը You're in the top 5 Bring home the win Բոմբ Հատ լավնա Բրոնյալից, բրոնյալից Արա խիտ հարավ դուս շենքից է իշը You've got gas inbound Safe zone relocated Արի կտամ Հայ լավ եմ Got armor here Ես էլ սնայպեր չունեմ Գցիր Հա Ոնց պետք այդ Եդ հանք կայքո Պետք այդ չկյուս Հրսաղ լրված են լավ տեղերը Մենեք մենք ենք կված Հեկ բանը երկու մի հսկվադա մնաց է Մի հոքի Տոշնի է Մի հոքի Մի հոքի հա Ընտիրա տոշնի է Սպասում ենք Սեսյանն եմ նամ, որ դա հեծ որ եկանք Ա կարող է, հաչյուլ Հենա Նայս Սեյվ արիր Արամ անեմ Արամ Ես էշ էշ թրնով տվեցի անեմ